Շնորհակալություն։ Ուղղակի ես մի բան մոռացա ասեմ։ Անընդհատ հիմա երկրում քննարկվում է խորհրդարանը լուծարելու հարցը։ Մենք բերում ենք, ուզում ենք քննիչ հանձնաժողով ստեղծենք։ Խորհրդարանը պետք է լուծարվի, նոր խորհրդարան ընտրվի եւ զբաղվենք լուրջ գործով։ Հիմա այսինքն մենք ինչ ենք ուզում անենք, էլի։ Որտեղ ինչ գրել եք երկու ամիս ժամկետով է ստեղծվում հանձնաժողովը, չէ՞։ Մենք չգիտենք երկու ամիս էս խորհրդարան լինելու է, թե չէ։ Վարման Կարքով, Միրան Հակոբյան։ Շնորհակալություն։ Նախ կարծում եմ մենք հարկատույի աշխատավարձով հիմա էլ լուրջ գործով ենք զբաղվում եւ ոչ ժամավաճառությամբ, բայց հիմա անցնեմ բուն թեմային։ Քանի որ ոչ մի գործ չկա մեր երկրում քրեական կամ այլ, բայց օթում կախված լուրեր կան եւ դա անթադ շահագործում է, խնդրում եմ քննիչ հանձնաժողովին նաև քննության առարկա դարձնել այն հարցը, թե այդ ինչ օլիգարխներ կան այս երկրում, որ տենց ձայնագրման հնարավորություններ ունեն, աչուձախ ձայնագրում են տարիներ շարունակ։ Եվ սա կարևոր հարց է, որ մենք բոլորս իմանանք, որովհետև սրա մասին անընդհատ խոսվում է, եւ այս վերջերս ինչ որ ասֆալտներին էլ մարդկանց փռեցին, հասկանանք էլի, ինչքանով կապ ունի, սա կարևոր նյութ է նաև քննիչ հանձնաժողովի համար, եւ խնդրում եմ սա օրակարգային հարց սարքել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արփինե Հովանիսյան եւ հետո Գևորգ Կոստանյան։ Արգելի գործընկերներ, պարոն Մարուկյան, այսինքն նշանակում է, եթե երկրում ինչ-որ հարց քննարկվում է, այլ հարց այլևս չպետք է քննարկվի, խորհրդարանի լուծարումը դուք ժամկետներ գիտեք, թե դուք գիտեք մեթոդները ինչպես են խորհրդարանի լուծարմանն արդեն հասնելու եւ ըստ էության կա ճանապարհային քարտեզը։ Գուցե մեզ էլ տեղյակ պահեք, որովհետեւ ես տեղեկացված չեմ, երբ ա դա լինելու, որ այդ երկու ամիսը խոչընդոտում ա։ Հիմա մի րոպե, հիմա ոնց որ Լենա Նազարյան, հետո Գևորգ, Լենա Նազարյան, Լենա Նազարյան, ներողություն, որովհետև հարգելի գործընկերներ, նորից ուզում եմ նշել, որ քրեական գործի եւ քննիչ հանձնաժողովի նյութը անբաժան է, նույն բանն է քննվելու։ Հանձնաժողովը քննելու է ազգային անվտանգության ծառայության տնօրենի եւ ՀԿԾ-ի գաղտնալսած խոսակցությունը, արդարադատությունը խոչընդոտելու կոնտեքստում։ Այո, եւ քննիչ հանձնաժողովը նույնպես քննելու է այդ հարցը, հետեւապես այդ հարցերը անբաժան են եւ հանձնաժողով են հրավիրվելու մարդիկ, ովքեր ստիպված ինչ են, պետք է նախաքննության գաղտնիք բացահայտեն։ Այս հանձնաժողովի զեկույցը խնդրահարույց է լինելու այդ իմաստով։ Վարման Կարքով, Գևորգ Կոստանյան։ Շնորհակալ եմ։ Ուրեմն արձագանքեմ պարոն Մարուկյանի ասացին, որ եթե մենք հեսա լուծարում ենք, էլ այդ դեպքում ինչ ենք ստեղծում։ Եթե այս տրամաբանությունը ընդունելի է, այդ դեպքում եկեք ոչ մի օրենք էլ չընդունենք, չքննարկենք, որտեվ կարող է լուծարվի։ Այսինքն, եթե մենք նպատակ ունենք պարլամենտը լուծարելու, այդ նշանակում է մինչև նպատակը պետք է ոչ օրենք ընդունենք, ոչ մի գործունեությամբ չզբաղվենք, եկեք դա անենք։ Եվ իսկ ինչ վերաբերում է լուծարմանը կամ չլուծարմանը, երբ որ կլուծարվի, այս հանձնաժողովը մեխանիկ օրենքը լուծարվի, պարոն Մարուկյան։ Այսինքն չի կար ազգային ժողովը լուծարվի, այս հանձնաժողովը մնա, մի անհանգստացեք։ Շնորհակալություն։ Վարման Կարքով, Վահեն Ֆիաջան, խնդրեմ պարոն Ֆիաջան։ Արգելի գործընկերներ, տարիներ շարունակ ըստ էության գաղտնալսումներ տեղի են ունեցել, ինչի վառապացույցն է բազմաթիվ անգամներ մասնավոր նաև զրույցներում այլ կապի միջոցներ փնտրելու հանգամանքը։ Ընդ որում սա պատահական ձևակերպում չէ, նույն համացանցում բազմաթիվ անգամներ գաղտնալսումների ձայնագրություններ ա տեղադրվել։ Ինչու համար մեր գործընկերները այդ ժամանակահատվածում քննիչ հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ հանդես չեն եկել։ Եվ այս նախաձեռնությամբ, քանի որ կոնկրետ դեպք է եղել եւ դեպքից հետո է այս նախաձեռնությունը ի հայտ եկել, որպես քայլ եւ գործողություն, հստակ ասում ենք, տվյալ գործի հետ կապված քրեական գործ կա, հարուցված քրեական գործի հետ կապված, շատ հստակ օրենք կանոնակարգից օրենքը ֆիքսեցինք, օրենք մի խախտեք, կրկնում եմ։ Վարման Կարքով, Էդուարդ Շարմազանով, ով էր Արգելի գործընկերներ, ես բոլորիս խնդրում եմ նախ ուշադրություն, երկրորդը կրկերը մի թեժացրեք, երրորդը հիմա,
հանձնաժողովը ստեղծվել է 1. Օթում ինչ են բանավիճում, հանձնաժողովը ստեղծված է 2-րդ. Ինչի՞ չենք ստեղծել, այդքան շատ մտահոգված եք, դուք ստեղծեք, այդ իրավունք ունեիք քննիչ հանձնաժողով. 3-րդ, այսօր մենք քվեարկում ենք բացառապես հանձնաժողովի անդամների քանակի հարցը, թվի հարցը. Եվ 4-րդ, խնդրում եմ դադարեցնել բովանդակային քննարկումները, հանձնաժողովը ստեղծված են, եւ եթե վարման կարգի վերաբերյալ կան խնդիրներ, ես վարման կարգի խոսենք, եթե չէ անցնենք քվեարկության, սիրելի բարեկամներ, շնորհակալ եմ, բոլորիդ բախտում եմ խաղաղություն, սեր, համերաշխություն եւ հանդուրժողականություն։ Արմենուհի Գյուրեղյան, վարման կարգով։ Գիտեք, ինձ զարմացնում է, այսօր մենք կարծես թե բանավիճում ենք հանրապետականի առաջարկն է հաղթելու, թե ելքնբակցության առաջարկն է հաղթելու։ Եկեք մտածենք, ինչ ենք անելու, որ մեր պետականությունը ամրապնդվի, ինչ ենք անելու, որ մենք պետությանը վնաս չտանք։ Մենք պետականաշինությամբ ենք զբաղվելու, թե այս կամ այն կուսակցության հաղթանակն ենք ամրագրելու այստեղ։ Ես ուղղակի զարմանում եմ, եթե ստեղծված հանձնաժողովը իր գործունեության ընթացքում որևէ կերպ կառնչվի այն գործին, որը արդեն բացվել է, հենց այդ պահին հանձնաժողովում առկա այդ այս կամ այն խմբակցության անդամը թող բարձրաձայնի եւ ասի, որ այստեղ դուք ձեր սահմանը անցաք։ Ի վերջո, հանձնաժողովը ստեղծվելու է, ուշադիր եղեք, որ ձեզ մտահոգող հարցին հանկարծ չանդրադառնան հանձնաժողովում եւ հենց այդ պահին բարձրաձայնեք խախտման մասին։ Շնորհակալություն։ Ալեն Սիմոնյան, վարման կարգով։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ երկրորդել մեր բարգավաճ կուսակցության ներկայացուցիչի ասած, օրինակ պարոն Օսկանյանի ու Լևոն Զորաբյանի գաղտնալուսումը հիշում եք, այդ ժամանակ չգիտես թե ինչու Տիկին Հովանեսյանը ասենց ճանասիրությամբ չկար, հա, հա։ Ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Այնուամենայնիվ, հա, ներողություն, նոր եմ, որ երիտասարդում կսովորեմ, Տիկին Հովանեսյան, խնդիր չի։ Այնուամենայնիվ, հանձնաժողովը չի կարողանալու մարդկանց հրավիրի եւ հասկանա, որ պայն հասկացա, որ նախաքննության ժամանակ ինչ որ բան է քննարկվում եւ այդ պայից ի վեր դադարեցնի։ Դրանով այս հանձնաժողովը անպտուղ եւ անգործությանը մատնած հանձնաժողով է լինելու։ Ես երկրորդում եմ առաջարկը պարոն Մարուկյանի, հանձնաժողով նոր նորմալ հանձնաժողովի առաջարկ բերել եւ մենք այդ հանձնաժողովին ամենայն հավանականությամբ կմիանանք, բայց սրան ներեցեք, մենք չենք կարող միանալ։ Շնորհակալություն։ Կարելի է։ Արփինե Հովանեսյան։ Երկու դիտարկում իրավացի եք, ընկերներս հուշեցին, այդ ժամանակահատվածում քննիչ հանձնաժողովի լիազորություն նախատեսված չի եղել խորհրդարանում քաղաքական ուժերի համար ստեղծելու, սա ազգային ժողովի կանոնակարգ օրենքի եւ խորհրդարանական պետության այն լծակներից է, որը այս անգամ է դարձել որպես ընդդիմությանը տրամադրված գործիք։ Եվ երկրորդ, Տիկին Նազարյան, իրավաբանության մեջ, ընդհանրապես քրեական գործերի շրջանակում, կոնտեքստում գործեր չեն հարուցվում, կա հոդված արդարադատության իրականացմանը խոչընդոտելու կոնտեքստում գործ չի քննվելու։ Եթե հարուցվում է, գործը հարուցվում է արդարադատության իրականացմանը խոչընդոտելու հոդվածով, ում կողմից, պարզենք, թե մենք եւ թե դատախազությունը, բայց չկա դատախազության կողմից հարուցված։ Եվ ես ուզում եմ հետեւյալն ասեմ, դատախազությունը կարող է որոշել, որ չկա, իսկ մենք, դուք ինձ մի ընդհատեք, պարոն Սիմոնյան, ես ձեզ չի ընդհատում, դա առաջինը։ Եվ երկրորդ, հարգելի գործընկերներ, ես հստակ ձևակերպեցի, որ մասով իրավասության տիրույթ ունի, իսկ որ մասով չունի։ Իսկ եթե դուք համարում եք, որ անգործ է, դա քաղաքական գնահատական է, որը ապահովելու եք դուք։ Շնորհակալություն։ Սամվել Ֆարմանյան, խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ես ցանկանում եմ երկրորդել Արմենուհի Գյուրեղյանի բարձրաձայնած միտքը, որ այստեղ խոսքը վերաբերում է խոշոր աշխով պետականության շահերին։ Ես ցանկանում եմ որպես ազգային ժողովի падգամավոր եւ բարդ է մեղադրել ինձ քաղաքական սուբյեկտիվությամբ առաջնորդվելու մեջ, ես ցանկանում եմ հասկանալ, եթե Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության պետին գաղտնալսում են եւ հանրապետության վարչապետ այս ամբյոնից անհրաժեշտ բացատրություններ համոզիչ չի ներկայացնում, մեր ռազմական ուժերի գլխավոր շտաբի պետին որևէ մեկը գաղտնալսում է, թե ոչ։
Ես այդ պատասխանը պետք է ստանալ։ Սա առնչվում է պետականության անվտանգությանը։ Եվ ամենասխալ ճանապարհով, որ կարելի է գնալ, դա այն է, որ սա դարձնել ներքաղաքական ինչ-որ բախումների կամ դիրքավորումների առարկա։ Սա ուղղակի առնչություն ունի մեր պետականության անվտանգությանը։ Որքան էլ որոշ մարդիկ դա չգիտակցեն, դրանից խնդրի էությունը չի փոխվում։ Եկեք ամփոփենք, վերջինը տալիս եմ Ռուստամ Մահմուդյանին և քվեարկում ենք, որովհետև արդեն ամեն բան պարզ է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, եթե Տիկին Հովանիսյանի հայտարարած վերնագրի մեջ որոշման անունով դուք առաջարկություն ունեք, ոչ մի խնդիր չկա, ասենք առաջարկը ու առաջարկի մասով միգուցե ձեր առաջարկը մեկ բառի փոփոխությունը հնարավորություն է տալիս ձեզ կողք քվեարկելու, բայց մենք ոնց որ ոչ մեկս բարման կարգով դրան չանդրադարձանք, և ես կարծում եմ, եթե չենք անդրադարձել, հետևաբար դա մեզ համար ըստ էության նաև ընդունելի է։ Շնորհակալություն։ Հաշվի առնելով, որ մենք հստակ հասկացանք, որտեղ է իրավասությունը հանձնաժողովի և ինչպես պետք է աշխատի հանձնաժողովը, որպեսզի արդարությանը չխոչընդոտի, և հաշվի առնելով, որ մենք այս պահին պետք է քվեարկենք միայն հաստատելու հանձնաժողովի թիվը, ապա քվեարկության է դրվում ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն 11. Կոմ 47 դեմ 14 ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է։